Եթերում համազր ստրագիրն է, ձեզ հետ եմ ես, Զարա Արամյանը, ողջույն։ Մենք գտնվում ենք մեզ համար շատ հարազատ վայրում, Ղարս ռեստորանային համալիրում, որտեղ ամեն ինչը բարձրորակ է, և մթերքը, որից պատրաստվում են ամենահամով ուտեստները, և մատուցումը, ամեն ինչը, այստեղ շատ սիրով և ջերմ են վերաբերվում յուրաքանչյուր հաճախորդի։ Ղարս ռեստորանային համալիր, համով զրույցի երկարատև, լավ բարեկամ և գործընկեր։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել առաջատար դիզայներներից Արամ Նիկոլյանին, ում յուրաքանչյուր գործ պարունակում է իր հենց սրտի, հոգու, ջերմությունը, սերը, այդ իսկ պատճառով յուրաքանչյուր իր զգեստ լինում է գեղեցիկ։ Շնորհակալություն եմ հայտնում իր ողջ անձնակազմին, աղջիկներ, դուք հրաշքներ եք գործում և կարող եք մինչև լուսադեմ աշխատել, որպեսի գոհացնեք հաճախորդին։ Արամ Նիկոլյան, շնորհակալ եմ, որ օգնում եք ինձ լինել գեղեցիկ։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել այսօրվա իմ հյուրին, շատ հետաքրքիր անձնավորություն, արտակարգ բժիշկ, իմ հյուրն է Ռուբեն Էմինովիչ Թադևոսյանը, ողջույն դոկտոր։ Ինչպես եք, լավ եք։ Շատ լավ։ Շնորհակալություն եմ հայտնում, որ եկաք ինձ հյուր, ինձ համար դա շատ մեծ պատիվ է։ Ես այսպես դոկտորով դիմեցի, որովհետև այսպես շատ ճանաչված կամ ընդունելի ձև է դիմելու, դրա մեջ նաև հարգանքն է, դրա մեջ նաև այն է, որ սպիտակ խալաթի առջև բոլորս ունենք մեծ հարգանք և ուշադրություն, բայց հիմա սպիտակ խալաթ չեն հագնում, ճիշտ է։ Հագնում են մեկ-մեկը։ Մեկ-մեկ, որովհետև ես տեսել եմ, որ սորաբար վիրաբուժները հագնում են կարծես թե երկնագույն խալաթ, այդպես է։ Վիրաբուժական հագուստ։ Որպես վիրաբուժական։ Հա, վիրահատարան մտնելու համար հատուկ հագուստ, բայց խալաթ էլ հագնում ենք։ Ահա, Ռուբեն Էմինովիչ, դուք պրոկտոլոգ վիրաբուժ եք։ Այո։ Պրոկտոլոգ վիրաբուժ եք։ Կարծում եմ, բժիշկների մեջ ամենա կարևորագույն ուղղությունն է, որովհետև միտեղ կարդացել էի, որ կարևորում են անշուշ բոլոր օրգանները, սիրտը, ուղեղը, բայց ասում են, որ աղիքները դա երկրորդ սիրտն է, բայց որը մենք չենք կարևորում այդքան շատ, այդպես է։ Այո։ Ցավալի է, բայց այդպես է։ Այո։ Ճիշտ է, որ ասում են աղիքները, եթե ուղիղ այսպես շարես, մի քանի մետր են։ Մոտ 7-ից 8 մետր։ Լավ։ Այո, իրականում մարսողական տրակտի երկարությունը մոտ 7-ից 8 մետր։ Ահա, այնտեղ կա սիգմատիկ աղիք, հաստ աղիք։ Սկսում է բերանի խորոչից մարսողական տրակտը, բերանի խորոչ, կոկորդ, ամպան, կերագրափող, ստամոքս, բարակ աղիք և հաստ աղիք։ Սիգմայաձև աղին կազում է հաստավում մի հատվածը։ Ահա, տեսեք, օրինակ շատ հաճախ են լինում կույր աղիքի վիրահատությունները, ինչպես է ճիշտ ինքը կոչվում… Որդանման ելում։ Ահա, իրականում, ճիշտ է, որ ինքը ոչ մի ֆունկցիա թերևս չի կատարում և շատ հեշտ են վիրաբուժները դա վիրահատում։ Ոչ, իրականում ինքը ունի ֆունկցիա, իր դերը ունի, բայց երբ ինքը բորբոքվում է, այսինքն իր, այսպես ասած, շեղվում է իր ֆունկցիայից, արդեն դա սկսում է ավելի շատ վնաս պատճառել բորբոքված վիճակում, արդեն երբ որ արդեն սկսում են ի հայտ գալ բարդությունները, միանշանակ պետք է շտապ վիրահատական միջամտություն և հեռացնել։ Հեռացնել, դա այն օրգանը չէ, որը հեռացնելուց հետո էլ դեպ չկա, այսինքն եթե մարդ կարելի է մի երիկամը վիրահատել, մեկ երիկամով մարդը շարունակում է ապրել, իսկ այդ կույր աղիքը… Առանց որդանման ելուն մարդիկ հանգիստ ապրում են։ Կարող է հետագայում ինքը ընդհանրապես վերանա։ Ոնց էր, օրինակ տեսեք, պոչուկը, չէ, պոչը արխայիզմ համարվեց և ինքը
տարիների հետ մեկտեղ նաև վերացավ։ Չեմ կարծում ժամանակը ցույց կտամ։ Սովորաբար ավելի շատ աղիքների վրա ի՞նչ վիրահատությունն է արվում։ Տեսեք, պրակտալոգիան, կոլոպրակտալոգիան մենք բաժանում ենք վիրահատությունները երկու խմբի։ Դրանք են ընդհանուր պրոկտոլոգիական վիրահատությունները, շեքի շրջանում կատարվող վիրահատությունները, հետանցքի շրջանում, և հաստ աղու վիրահատությունները, աբդոմինալ վիրահատությունները, որով այնով բաց վիրահատություններ, այո, բաց և լապարոսկոպիկ, հիմա նաև երկու խմբի են։ Ընդհանուր պրոկտոլոգիական վիրահատությունները շեքի հատվածում կատարվող ամենահաճախ հանդիպող վիրահատություններից է դա թութքահատումը, այսպես ասած գեմարը, հեմարոյը, թութքահատում, ճաքի հետ կապված վիրահատություններ, ճաքի հեռացման խուղակներ, պարապրոքցիտ, սուր պարապրոքցիտ, պոլիպներ, պոչուկի էպիթելային ուղու վիրահատություն և մի շարք այլ վիրահատություններ, բայց ամենահաճախ հանդիպող իհարկե դա թութքահատումն է։ Ռուբեն Էմինչ, ես գիտեմ, որ շատ մարդիկ ուղղակի ամաչում են այդ հիվանդության առկայության դեպքում և ծանր կյանքի վերացված իրենց շարունակում են այդ կյանքը, որ կարելի է շատ հեշտ… Եվ հենց դա է պատճառը, որ երբ որ հիվանդները դիմում են, մեծ մասն արդեն հասնում են, այսպես ասած, դանակը ոսկորին հասած, վերջին աստիճանում, ցանկացած հիվանդություն պրոկտոլոգիական ժամանակին դիմելու պարագայում կարելի է նաև ոչ վիրահատական մեթոդներով նույն թուտքը հենց, կան կոնսերվացիվ բուժման եղանակներ ժամանակին, երբ որ նոր ի հայտ են գալիս ախտանիշները դիմելու պարագայում, այս ցավոք… Բայց չեն դիմում և ամոթն է երևի, թե ավելի շատ… Ամոթի ֆակտորը կա երևի, չգիտեմ, ընդհանուր… Իրավիճակը, սոցիալական պայմանները… Կարող է թուտքը հետագայում վերացվել վատ հիվանդության։ Տեսեք, ցանկացած հիվանդություն ունի չբուժվելու պարագայում, ունի իր բարդությունները։ Թուտքի պարագայում առաջնային բարդությունները ամենահաճախ հանդիպող դրա արնահոսությունն է, որը կարող է բերել անեմիայի, դա արդեն անեմիան արդեն իր շղթայական բարդությունների, դա սուր արտահայտված ցավային համախտանիշն է, տրոմբոզի, նեկրոզի ժամանակ, երբ որ ի հայտ է գալիս, իսկ այն, ինչ դուք նկատի ունեք, դեռ պրակտիկայում չենք հանդիպել։ Դեռ պրակտիկայում չենք հանդիպել։ Այսինքն արնահոսությունը նկատի ունեք սև, չէ, արյունը երեթե։ Չէ, սև արյունը նխոսում է ստամոքսային արնահոսության մասին։ Թուտքի պարագայում հակառակը ալ կարմիր գույնի թարմ զարկերակային արյուն, որը հիվանդը նշում է հիմնականում տուալետ գնալու ընթացքում կամ հետո։ Այսինքն, երբ այդպեսի ախտանիշ է լինում, անմիջապես պետք է… Այո, ընդհանրապես, երբ կա հետանցքից արյան արտադրություն, կապ չունի, ինչ երանգի է, երբ է լինում, տուալետի հետ գնալուց չգնալ, պարտադիր պետք է դիմել պրոկտոլոգի հետազոտման, պարտադիր։ Ես ինչու եմ այս հարցերը տալիս, որովհետև երբ իմացան, որ դուք եք իմ հյուրը լինելու, ինձ շատ մեծ զանգված խնդրել էր այս հարցերը տալ, որովհետև ամեն անգամ գիտելիքը և տեղեկատված լինելը կարող է փրկել ևս մի հիվանդի… Իհարկե, տեսեք, Զարա ջան, այսպիսի մի բան կա, որ հետանցքից լինում է արյուն, հիմնականում մարդկանց մեծ մասը դա կապում են թուտքի հետ, բայց բացի թուտքից կան մի քանի տասնյակ հիվանդություններ, որոնց ժամանակ կարող է լինել հետանցքից արյունային արտադրություն։ Դրա համար լինելու պարագայում պետք է դիմել պրակտոլոգի զնման, ճիշտ ախտորոշման և ճիշտ բուժման։ Ուտելիքի հետ կապված է դա։ Այո, ուտելիքի հետ էլ է կապված, որովհետև թուտքի զարգացման առաջի պայմաններից մեկը մենք համարում ենք փորկապությունը, դժվար դեֆեկացիայի ակտը, փորկապությունը, և ոչ միայն թուտքի հետ ճաքի և այլ մնացած հիվանդությունների պարագայում։ Այսինքն միշտ կարևոր է, այսպես ասած, ճիշտ սնվելը, ճիշտ սնունդը, այո, այո։ Դե տեսեք, սովորաբար հայերը շատ սիրում են կծու, կանաչ կծու բիբարը, թթուխորված, այո, այո, մեր ճաշացանքը հարուստ է։ Եվ ավախ արդյունքը կարող է և այսպես հա լինել։ Այո, այո, դա էլ է նպաստում գումարած ալկոհոլային խմիչքների, չարաշահում, կծու, խորոված, թթու… Լավ, Ռուբեն Էմինովիչ, ուտել միայն կատնաշոր և խմել միայն… Ոչ, ոչ, ամեն ինչ կարելի ուտել չափի մեջ, այո, չափի մեջ, չչարաշահ… Եվ անգամ կծու բիբարը… Իհարկ է, իհարկ է… Բայց ասում են կծու բիբարը շատ օգտակար է սրտի համար, ուղեղի համար…
գիտեք, ցանկացած սնունդ ինքը կախված քանակից, ինքը կարող լինի եւ օգտակար, կարող լինի եւ վնասակար։ Ոսկե օրենքը։ Ոսկե օրենքը այսպեսի բան կա, չէ՞, ցանկացած նյութ ըստ իր չափաբաժնից կարա եւ դեղ լինի եւ կարա թույն լինի։ Ճիշտ եք։ Սովորաբար այդ թուտ կոչվածը կանանց մոտ է լինում ավելի շատ, թե տղամարդկանց։ Գիտեք, չէի տենց տարբերություն դնել, հավասար։ Քանի որ եթե հաշվի առնենք իր առաջացման պայմանները, մենք նոր նշեցինք փորկապությունը, բայց այլ պայմաններ կան նաեւ, բացի սննդի հետ կապված նստակյաց ապրելակերպ, այնտեղ ասում են, չէ՞, տաքսի վարորդների մոտ է շատ հաճախ։ Այո, վարորդներին, բայց հիմա գումարվել են նաև ծրագրավորողներ, նստակյաց աշխատանք ունեցող մարդիկ։ Դրա հետ կապված է որոշակի հիվանդություններ, երակային հիվանդությունների հետ կապված, որոնք նաև ռիսկի խումբ են, կանանց մոտ հղիություն, ծննդաբերություն։ Այո, ես ուզում էի դա հարցնել հենց, ինձ խնդրել էին, որտեղ ասացին, որ այն կանանք, ովքեր պատճառ, այսինքն հղի են, իրենց մոտ էլ կարող են։ Ցավոք, կրկնակի եւ ավել ծննդակրկնացին կանանց մոտ արդեն ռիսկը բավական բարձր է եւ ավելի հաճախ է հանդիպում։ Պոտերը մրսածնել, սառածնելը նույնպես բերում է դրան։ Պաճառները շատ ավելի։ Առաջին օգնությունը ի՞նչ է պետք անել, ի՞նչ բժշկին հասնել։ Առաջին օգնությունը, տեսեք, ես կասեմ հենց առաջին օգնությունը բժշկին դիմելն է։ Այսինքն դեֆեկացիա, տուալետ, արյան հետ դիմում ենք բժշկի։ Այո։ Արդեն համապատասխան Փարքաստո հիմա բավական լավ դեղամիջոցներ կան, մոմիկներ, քսուկներ, խմելու հաբեր։ Որոնք անմիջապես կարող են հեշտացնել։ Այո, գիտեք, ժամանակին դիմելու պարագայում մենք ոչ թե բուժում ենք հիվանդությունը, այլ կանխարգելում ենք նրա զարգացումը։ Այսինքն ագրեսիվ այդ գործոնները, որոնք բերում են նրա նպաստան, այդ գործոնները սահմանափակելու մենք ոստը դադարեցնում ենք նրա զարգացումը։ Աղիքների վերաբերյալ վիրատությունները, որ ասացիք, ավելի շատ են թուտքի հետ, հաջորդ տեղում աղիքների ինչ թուտքն է, հետո հաճախ հանդիպողը դա ճաքն է, հետանցքային ուղիճակը, այո, որը շատ ժամանակ միշտ խառնում ենք թուտքի հետ, ինչի համար, եթե թուտքի ժամանակ ասեցինք առաջի ախտանիշը դա արյունն է, ճաքի պարագայում դա ցավն է, սուր ցավը տուալետ գնալուց, ցավոք շատ ժամանակ ցավի պարագայում կապում ենք թուտքի հետ, տեսեք, թուտքի ժամանակ էլ է լինում ցավ, բայց միայն 4-րդ վերջի աստիճանի ժամանակ, իսկ ճակը հենց սկսվում է ցավով, սուր ցավով։ Իհարկե նաև այլ հիվանդությունների պարագայում է լինում ցավը, դա սուր պարապրոքսիտներն են, թարախային ախտահարումը, հաճախ հանդիպող է նաև խուղակները, հետանցքային ուղու խուղակները, պոչուկեպիթելային ուղիները, պոլիպները, տեսեք, արյան պարագայում, երբ որ շատ ժամանակ կապում ենք թուտքի, դա կարող լինի պարզապես պոլիպ, որը պետք է ժամանակին հեռացնել։ Այդ պոլիպի պարագայում ինքը շատ հաճախ հենց պոլիպն է վերածվում այլ չար հիվանդության, այո, դրանք պոլիպներն են, պետք է ախտորոշվել, տարբերակել և միանշանակ պոլիպների ենթակային հեռացման։ Մարդը կարող է լինել առողջ, ունենալ առողջ աղիքներ, բայց թուտքը լինի։ Այո, գիտեք, ինքը դա թուտքը, դա հյուսվածք է, որը բոլոր մարդիկ ունեն, դա ծնված, դա սաղմի ձևավորման ժամանակ այդ հյուսվածքը ինքը որոշակի դեր ունի, ինքը իրենց ներկայացնում է արյան դեպո, բայց երբ որ այդ իր այսպես ասած հիմնական ֆունկցիայից ինքը շեղվում է, պատճառները տարբեր են, ասեցինք նոր, երբ որ ինքը սկսում է մեծանալ, արյունալցվել, արնահոսել, արդեն ինքը սկսում է ավելի շատ օգուտի փոխարեն վնաս պատճառ, բայց բոլոր մարդիկ ունեն այդ հյուսվածքը, բոլոր մարդ կարող է 80 տարի ապրել, տեղը չիմանալ դրա մասին, ցավոք հիմա երիտասարդացել է, դեռ կան շատ երիտասարդներ, որոնք արդեն ունենք, հա, ստատիստիկա, որ ավելի իհարկե, այո, երիտասարդ։ Իսկ աղիքների հետ կապված, որ ասացիք, որ կարող ենք եւ լապարասկոպիկ եւ բաց եղանակով, այո, վիրահատություններով, ի՞նչ հիվանդություններ են մեզ վախեցնում աղիքները։ Տեսեք, հաստ աղիքի արդեն կոլորեկտալ վիրահատությունների հիմնական գերակշռող մասը դրանք ուռուցքների հետ, չարուլակ նորագոյացումների հետ կապված վիրահատություններն են, որը էլի նույնպես, երբ որ ասեցինք հենց առաջի ախտանիշի դեպքում պետք է դիմել բժշկի, քանզի ժամանակին վաղ ախտորոշման պարագայում կարելի է նաև խնդիրը հեշտությամբ լուծել առանց հետագա հետևանքների։ Ուռուցքների պարագայում ցավոք շատ ենք ունենում դեպքեր, երբ որ դիմում են մեզ չարվորակ, այո, խոսքը գնում է չարվորակ ուռուցքի մասին, երբ որ արդեն բավական մեծ են, տարածված, եւ այլ, իսկ ժամանակին դիմելու դեպքում, երբ որ դեռ կա պոլիպ, արնահոսող պոլիպ,
Պոլիպը կարելի է պարզապես էնդոսկոպիկ եղանակով հեռացնել առանց վիրահատական միջամտության դիմելու։ Որպեսզի չհասնի չարորակ։ Այո, որպեսզի չհասնի չարորակ։ Եղավ։ Տեսեք, լավ երկրներում, այսպես ասեմ, զարգացած երկրներում նույն մամոգրաֆիան պետություն իր վրա է վերցնում եւ 35 ծախսերը եւ 35 տարեկան անց կանայք պետության կողմից եւ դա շատ խրախուսվում է գոնե տարին մեկ անգամ պետք է ստուգեն մամոգրաֆիան։ Մենք ունենք այսպիսի մի բան կոլոնոգրաֆիա հետ կապված։ Կո, տեսեք, այդ նույնը ձեր ցվարկած երկրներում նաև որոշակի տարիք, այդ 45-50 տարեկան հետո պարտադիր պրոֆիլակտիկ անցնում են կոլոնոսկոպիա։ Մարդիկ պարտադիր 45-50-ից հետո, որովհետև տեսեք կոլոնոսկոպիայում պոլիպների հայտաբերման պարագայը հեշտությամբ տեղում հեռացվում է։ Առանց վիրահատության, առանց բանի։ Տեսեք, մենք այդպիսի կոլոնոսկոպիան ցույց է տալիս։ Այո, մենք այդպիսի պարտադիր պայման չունենք, որ եթե ասենք 50 տարին լրացավ, պարտադիր տարին մեկ պետք է անցնենք կոլոնոսկոպիա։ Ցավոք մենք դիմում ենք, երբ որ կա գանգատ արդեն, կա խնդիր։ Բայց թեկուզ էլի այդ պարագայում էլ առաջի գանգատի պարագայում ճիշտ միանգամից դիմել եւ անցնելն է։ Չսպասենք, որ ինքն իրեն կանցնի կամ ուրիշ այլ հետազոտությունների ոչ, ինքը այսպես ասած ոսկե օրենքն է կոլոնոսկոպիան։ Ժամանակի հետ մեկտեղ, չգիտեմ, հիմա կարող ենք անգամ տեսնել հղի կնոջ բալիկի անգամ ժպիտը, այնքան է բժշկությունը զարգացել, չգիտեմ, այդպես են ասում, ես վստահ եմ, թե ոչ, ունենք զարգացում թե պրեպարատների, թե գործիքների կապված հենց աղիքի հիվանդությունների։ Տեսեք, Զառա ջան, եթե հետ նայենք մոտ մի 15-20 տարի հետո, տարբերությունը իհարկե շատ մեծ է, տարբերությունը շատ մեծ է։ Սկսած դեղորայքից անդադ նոր պրեպարատներ են գալիս, ավելի զարգացած, ավելի արդյունավետ պրեպարատներ ունենք, ինչու ոչ նաև կան նոր մեթոդներ թութքի բուժման, այսպես ոչ վիրահատական, քիչ ինվազիվ, դրանք էլ են զարգանում։ Նույն վիրահատության հետ կապված արդեն իհարկե վիրահատական նյութերը, այդ թելեր, գործիքներ իհարկե անդադ նորն են դուրս գալիս, նոր ցավազրկման նոր պրեպարատներ, նարկոզի, այսպես ասած, նոր տարբերակներ իհարկե զարգացում ունենք։ Իրեն հետևող բժիշկը, իր վրա աշխատող բժիշկը անշուշտ հետևում է նաև։ Այո, բոլոր նորություններին պետք է հետևել, այո։ Դուք կարթում եք, կարողանում եք գտնել ժամանակ նորամուծությունների մասին իմանալ, տեղեկացնել։ Այո, պարտադիր, եւ կարթում ենք, եւ ունենք կապեր նաեւ արտերկրի հետ, արտերկրի մասնագետների, պրոկտոլոգների հետ։ Միանշանակ կան կոնֆերանսներ, պարտադիր մասնակցում ենք։ Ահա։ Վերապատրաստումներ։ Ռուբեն Էմիլիչ, ինչու ընտրեցիք հենց պրակտոլոգիան։ Տեսեք, օրինակ պլաստիկ վիրաբույժը շատ, այսպես շատ գեղեցիկ եւ շատ ավելի գումար է, շատ այսպես աշխատող է։ Համոզվում եմ, բերեք անկեղծությամբ պատասխանեմ այդ հարցին, երբ որ ավարտեցի բժշկական ինստիտուտը, 6-րդ կուրսը, տարբերակներ շատ կային մասնագիտությունների, բայց ինչի կանգ առա պրակտոլոգիայի վրա, որտեվ տեսա, որ մասնագետները քիչ են։ Ահա։ Երբ որ հաճախեցի համապատասխան կլինիկան, դա առաջ պրակտոլոգիա ինստիտուտը, հիմա Իզմիրլյան կենտրոնը, տեսա, որ մի ամբողջ մեծ բաժանմունք եւ ոչ մի կլինիկական օրդինատոր։ Ահա։ Եվ գործը ահագին գործ է, շատ։ Ինձ ձեր մասնագիտությունը։ Շատ, եթե երկրորդ անգամ նորից ավարտեմ ինստիտուտը, տրվի նորից շանս ընտրելու, կընտրեմ պրակտոլոգիան։ Ես գիտեք ինչ, ձեզ լրիվ հասկանում եմ, բացատրեմ ինչու, որովհետեւ իրականում ինչքան որ կարդացել եմ, իրոք աղիքը կարևորագույն օրգաններից է եւ ամբողջ որովայնի մեջ շատ մեծ տեղ է զբաղեցնում։ Ես ասեմ ինչ եմ ուզում ասել, շատ հաճախ լինում են, ասենք թե սուր ծակոց մեջքի հատվածում, կամ չգիտեմ, ինչ որ միտեղ մտածում ես տարբեր օրգանների վրա, բայց այդ նույն աղիքն է, որի այդ հատվածը գուցե մրսածվել է։ Տեսեք, այո, տեսեք, եթե որովայնում նշում են ցավեր կամ ինչ-որ գանգատներ, մենք այսպեսի մի բան կա ախտորոշման մեջ, ասում ենք բացառման մեթոդը, հերթով սկսում ենք բացառել։ Այո։ Մի սկսում ենք աղիքից, աղիքային խնդիրը։ Առաջինը բացառում ենք։ Այս բացառում ենք աղիքային խնդիրը, հետո արդեն անցնում մնացած բոլոր խնդիրներին, թե շատ հաճախ հանդիպող, գրեթե մարդ չկա, որ մարսողության հետ կապված խնդիր կամ ինչ-որ գանգատ երբևէ ունեցած չլինի։ Մի բան հարցնեմ այսպես ժողովրդական մեթոդների մասին։ Այո։ Ասում են սև սալորի չիրը
շատ օգտակար է։ Նո փորկապությունների պարագայում մենք էլ ենք խորհուրդ տալիս ոչ միայն սալորաչիր, ծիրանաչիր, ընդհանրապես չրեր։ Եվ դա համով են։ Համով են ընդհանրապես մրգերը, որոնք բջջանյութ են պարունակում։ Դա իհարկե եւ համով են եւ վիտամիններով հարուստ։ Որ մթերքը չեք սիրում որպես պրոկտոլոգ։ Եթե հիմնականում հիվանդներին միշտ այսպես ասած սահմանափակում ենք, շեշտեցինք կծուն, հիմնականում սահմանափակում ենք կծուն, սահմանափակում ենք ալկոհոլային խմիչքներ, թթու, խորոված, վառած սնունդ։ Վառած սնունդը։ Այսպես հերիք չէ, կոնսերոգեն է։ Այո, կոնսերոգեն են, այո, այո։ Հիմնականում այսպես ասած ասում ենք առողջ սնունդ, Զարա ջան, առողջ սնունդ, դա միրգ, բանջարեղեն, ջրիկ ճաշեր, այդ զավալեղեն սնունդ, որը հարուստ է բջջանյութով։ Սուկ։ Ոչ։ Հա, իստված ասացիք սուկ դրամաս նազարված։ Սուկ չէ, սուկն էլ կարելի է, բայց գիտեք, բացի նաև ճիշտ սննդից, նաև կա ճիշտ սննդակարգից, նաև ճիշտ ռեժիմային սնվել։ Մենք շատ-շատերը այս շրջապատում առավոտը նախաճաշ չեն անում։ Ավատ է դա։ Այո, ավատ է։ Մենք պարտադիր ասում ենք, օրվա ընթացքում պետք է բաժանենք 3 մասի առավոտյան նախաճաշ, կեսօրին եւ երեկոյան ընթրիկ։ Իհարկե մենք խորհուրդ ենք տալիս, բայց շատ-շատերս նաև մենք էլ օրական մի անգամ ենք սնվում, Զարա ջան, այո։ То есть, բացի ճիշտ սնվելս, նաև ճիշտ ռեժիմային պետք է սնվել եւ ճիշտ քանակական։ Օրինակ մենք հիմնական առողջի մասը միշտ ուտում ենք ընթրիքին երեկոյան։ Ավաղ։ Բայց ավաղ երեկոյան պետք է շատ թեթև սալատներ, դուշմանին է պետք տալ, չէ։ Այո, այո, դուշմանին պետք է տալ, այո, դուշմանին պետք է տալ։ Դուշնամուջը դուշնա։ Այո, դուշմանին պետք է հիմնական առուցի բաժինը սնվենք առավոտյան, անտրիկ նախաճաշին, կեսօրին պետք է սնվենք հիմնականում։ Դուք ինքներդ հետևում եք, երբ հնարավորություն ունենում եք։ Փորձում եք։ Հետևում եք ընտանիքի անդամների այդ սննդակարգին։ Այո, ընտանիքի անդամներին, այո, պարտադիր, պարտադիր։ Սովորաբար բժիշկները իրենց ընտանիքի անդամներին չեն հետևում, որովհետև այնքան լի է իրենց օրը հիվանդներով, որ ընտանիքի անդամներին գալիս ես տուն արդեն հոգնած, բայց կուշտ։ Կուշտ, այո, բայց հետևում ենք պարտադիր, ասենք հաջորդ օրվա օրինակ, որ ինչ պետք է լինի սնվելու, հաջորդ օրվա ճաշը պարտադիր։ Ձեզ լսում են ձեր ընտանիքի անդամները ուտելու հետ կապված։ Այո։ Այո։ Գիտեք, Ռուբեն Էմինովիչ, ես ունեցել եմ հնարավորություն ձեզ տեսնել, ինչպես եք շփվում ձեր պացիենտների հետ։ Քիչ է լինում, որ անկեղծ եմ ասում, շատ քիչ է լինում, երբ այդպիսի հարաբերություններ են բժշկի եւ պացիենտի, շատ ընկերական եք, շատ այսպես մտահոգ եք, շատ սրտով ու հոգով եք տրվում։ Այսպիսի բան կա, ամեն հիվանդի հետ ասում են, լավ բժիշկը պետք է հիվանդանա եւ լավանա։ Ամեն հիվանդի հետ։ Այո, դուք այդպեսին եք, ճիշտ է։ Եղել են դեպքեր, երբ տեսել եք, որ այս հիվանդը այլևս չի կարող բժշկվել վիրատության ընթացքում։ Ինչպիսին են ձեր զգացմունքները այդ պահին, զգացումները։ Զգացմունքները, ոնց ասեմ, ավելի շատ ոնց որ ափսոսանք, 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 որ կարելի է։ Ու նաև մյուս կողմից նաև, երբ որ վիրահատուց հետո հիվանդին աշխատում ես ոնց որ դերասանություն, ցույց չտաս դա։ Այո։ Որովհետև գիտեք, ինչքան էլ հարազատները հիվանդի մոտ կանգնում, խոսում են, սպասում են բժշկի ամեն մի բառին հիվանդը, նայում է ամեն մի բառին։ Բժշկի ասած մի բառը ավելի մեծ բան արժե, քան իր կողք 100 հոգու կանգնած հարազատները։ Պետք է թեկուզ գիտես, որ ասենք հաշված օրեր ունի, բայց մարդը չհուսալքվի։ Չաշխատես, չկոտրես հիվանդին։ Հոգեբանորեն չկոտրվի, բայց ավաղ։ Գատան կարելի է ուտել։ Անպայման։ Ես ուզում եմ ձեզ հյուրասիրել, դոկտոր ջան, գերեք այս գատան, սա պատրաստվում է բացառապես Ղարս ռեստորանում, ես ինձ էլ դնեմ, շատ համով է, գիտեք, կուտեք և կտեսնեք, որ այսքան համով միայն ու միայն Ղարսի գաթաներն են։ Ռուբեն Էմինովիչ, ես նաև գիտեք, ես անընդհատ այդ տպավորությունների տակ եմ ձեր և պացիենտի, այդ կամուրջը, որ դու կարողանում եք ստեղծել, մենք դրա մասին խոսեցինք, որ շատ այսպես ուղակի հիացած նայում էի ձեր այդ շփումին, բայց չէ, որ դա մի հոգի չէ օրվա մեջ,
այդքան շատ էներգիա, այո, որտեղից եք ստանում, որ տալիս եք։ Վերջում օրվա վերջում ուժասպառ եղած, այո, ուժասպառ եղած տուն են գնում, ամբողջ այդ էներգիան տալիս եք, այո, հերիք չէ ձեր գիտելիքները, հերիք չէ, երբ որևից է միջամտություն է լինում ին առողջության հետ կապված, ես մտքիս մեջ աղոտք եմ անում և խնդրում եմ, որ Աստված ուղորդի, բժշկիս, ձեռքը, միտքը, բայց երբեք չէի մտածել, որ նաև տա իրեն այն ժպիտը և ջերմությունը, որ ձեր մեջ կա։ Լավ, եկակ տուն, ինչպես եք հանգստանում տանը։ Եկանք տուն, ուրեմն, առաջինը, հենց մենակ այն փաստը, որ երեխաները ուրախ վազելով դիմավորում են, երեխաների ձայնը արդեն կտրվում եմ ամեն ինչից, սովորական ընթրիքը անում եմ, որ արդեն անցնում երեխաների հետ դասերը, գնահատականները ինչ են ստացել։ Լավ էլի, դուք դեռ գտնում եք էներգիա։ Հա, լինում են օրինակ որոշ խնդիրներ մաթեմատիկայից, ֆիզիկայից, որ չեն կարողացել լուծել, բարդ խնդիրները ինձ են սպասում։ Չասեք, որ դուք լուծում եք այդ խնդիրները։ Այո։ Դուք բազմակողմանի եք։ Իհարկե կապած եղանակ, եթե լավ եղանակ ելում, աշխատում եմ երեխաներին, ընտանիքով դուրս գալ զբոսանքի, պարտադիր։ Ամառ գարնան աշխատ, եթե եղանակը լավ է, պարտադիր դուրս են գալու զբոսանքի, հանգստանալու։ Ինչպես են երեխաների անունները։ Կորյուն և Սոֆի։ Ինչ-որ պատվի, որևէ մի մարդու պատվին են։ Ոչ։ Չէ, ուղղակի գեղեցիկ անուն։ Ուղղակի գեղեցիկ հայկական անուն է։ Շատ լավ։ Տիկնոջ հետ հարաբերությունները։ Ինչպես է տիկնոջ անունը։ Ռիպսիմե։ Ռիպսիմե։ Բժիշկ է։ Այո, միասին ենք սովորել, մենք առաջի կուրսից միասին ենք սովորել։ Ռիպսիմեն էլ է պրոկտոլոգ։ Չէ, Ռիպսիմեն ատամնաբույժ է, ստամատոլոգ։ Ատամնաբույժ է, մի տան մեջ երկու բժիշկ։ Այո։ Եվ լավ է եւ վատ։ Այո։ Ինչով է լավ։ Որովհետև նույն ուղղությամբ եք նայում։ Այո, ի մեկս մեկին լրացնում ենք, այո։ Ինչով է վատ, որ երկուսն էլ էներգիան տալիս են շատ հիվանդներին։ Գիտեք, չէ ասի։ Ինչքան էլ էներգիան գիտեք տալիս ենք հիվանդներին, զառաջան, տուն գալով միշտ երեխաների բաժինը կա։ Այո։ Երեխաների հաշվից։ Այո, երեխաները ավշուտ իրանք են տալիս։ Լիցքավորում են։ Լիցքավորում են ձեզ։ Ռիպսիմե, դժվար է թե հեշտ է լինել ունենալ ընտանիք, որտեղ ամուսինները նույն մասնագիտության տեր մարդիկ են։ Չէ, շատ ավելի հեշտ է, որովհետև ավելի հանգիստ է ստանում բացակայությունները, հերթապահությունները, գիտակցելով, որ դու էլ ես դրա մեջ եղել, գիտես, որ դա անհրաժեշտ է, այնտեղ ավելորդ խանդ, ավելորդ չհասկացած բաներ չեն լինում, շատ ավելի հեշտ է։ Խիստ ամուսին է Ռուբենը։ Չէ, բացարձակ, ըմբռնող, հասկացող, զիջող։ Ինչպես եք տանը հանգստանում Ռուբենի հետ։ Այ բոլ իրենք քնում։ Որ քնում։ Այ մենք քնում ենք։ Դու գորին ենք քնում ենք։ Այդ ժամանակ հեռուստացույցի առաջ մի բաժակ թեյ ու օրվա եղած ամբողջ իրադարձությունները իրար պատմելով, վերլուծելով։ Այդտեղ գիտություն եք անում։ Մենք ի սկզբանե հենց ընկերներ ենք եղել, հետո նոր պարզվելա, որ ինչ-որ ուրիշ բան կա։ Բայց շատ լավ բան։ Ահա, մոտավորապես 8 տարի ընկերներ ենք եղել, ուղղակի կուրսեցիներ։ Համակուրսեցիներ։ 98 թվին ենք առաջին անգամ իրար հանդիպել անատոմիայի դասին։ Անատոմիայի։ Մի գանգի շուրջ։ Կարելի ասել գանգը ձեզ կապել է։ Այո, Յուրիկը։ Յուրիկի գանգը։ Ռիպսիմե, երբ լինում են տանը վիճաբանություններ, ով է անում առաջին քայլը։ Նախասեմ, որ վիճաբանություն որպես այդպեսին չի լինում, էլ չեմ ասում ձայն բարձրացնել, ոչին ոչ իր կողմից, բայց եթե ինչ-որ չհասկացած մաս լինում, անպայման ինքը որպես տղամարդ փորձում է, դե լավ կինա, ոչինչ անցած լինի, լավ հիմա, ոչինչ, կամ ասենք ես եթե նկատում եմ, որ այդ օրը տրամադրություն չունի, ինչ-որ շատ սխմել պետք չի, լավ շո, քո ասածն է լավ, հետո ինքն իրեն խնդիրը գնում լուծվում է, կարիք չի լինում վիճելու։ Երեխաների դաստիարակությամբ սովորաբար ով է զբաղվում։
Դե քանի որ Ռուբենը շատ զբաղված է, ամբողջ օրը գործի է, դա ինձ վրա է, բայց երբ որ ինքը տանն է, անպայման պարտադիր աշխատում է իր ժամանակի ամենամեծ մասը դրամատրի իրաց։ Ահա, երեխաների հետ ինչ-որ խնդիրներ են լուծում, այո։ Խնդիրներ լուծում կամ ուղակի ասենք գնալ բակ խաղալու, գնալ զբոսնելու։ Դե՞ն է գնում այդները։ Հա, ո՞նց ես տանն եմ մնում իմ գործերով ինքը երեխաների հետ բակում։ Ընդհանրապես մենք երկուսով ենք մեծացրել երեխաներին։ Էնպես ստացվեց, որ տատիկները այդքան էլ հարմար չէր, որ շատ հաճախ օգնեին, ու հիմնականում իմ օգնականը ինքն է եղել։ Ամեն ինչում, ամեն ինչում։ Տանը լինում են վեճեր։ Իհարկե։ Ո՞ր թեմայի շուրջ։ Երկուսով եք մարտի լսում։ Ահա, վեճերը, գիտեք, թեմաները կարող են տարբեր լինել։ Չասեք քաղաքական։ Չէ, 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 քա նա հակառակ տանը աշխատում են քաղաքականությունից կտրվել։ Տանը քաղաքականությունից։ Երևակայի գիտեք, վեճերի հիմնական պատճառը կարա լինի մեկս մեկի ուշադրության պակասը։ Ահա, բայց ես գիտեմ, որ դուք բազմիցս եք ինձ մոտ արտահայտվել, շատ կարևորում եք ձեր ինքնոջը, ձեր երեխաներին։ Այո, այո, ընտանիք, իմ ընկերներն են իրանք։ Իրեն։ Ես հարցեցի, մենք երբ խոսում ենք նախնական զրույցի ժամանակ, ասացի Ռուբենը մինչ ում կուզեք, որ ձեր մասին խոսի, ասացիք իմ լավ ընկերոջը, իմ տիկնոջը։ Այո, գիտեք օրվա վերջում ինչ է լինի, միասին պարտադիր պետք է խոսենք, կիսվենք իրար հետ, մեկս մեկին խորհուրդներ տանք։ Ահա, դե բայց ոչ մասնագիտական։ Լինում է նաև մասնագիտական։ Այո։ Այո, մասնագիտական թեմաներ ուղղեն պարտադիր կիսվում։ Երեխաները քանի տարեկան են։ Տղաս մեծս 12 տարեկան, աղջիկը 6։ Ինչ է զգում, իրենք կընդունեն իրենց ընտանիքի ավանդույթը դեպի բժշկությունը։ Գիտեք, աղջիկս դեռ փոքր է, դեռ երբ չուհի, պարուհի։ Այ, թիթի ժամանակներ։ Թիթի ժամանակներ։ Տղաս ավելի շատ գիտությամբ, դեպի գիտությունն է։ Ահա։ Գիտությունն է սիրում։ Քիմիա, ֆիզիկա, կենսաբանություն։ Ահա։ Դե հենց այդ էլ բժշկության ուղին է։ Այո, ես ուզում էի ասել, որ կամած, կամած գալիս է։ Ամեն դեպքում Զարա ջան, ինչ որ ուղություն տալ բան չտենց բաներ չեմ անում։ Որը կսիրեն։ Չեք ուզում հատուկ շատ նույնպես էս ուղորտել։ Չէ։ Չէ։ Կսիրեն կհավանեն ինչ կուզեն կդառնան իրենց սրտով։ Ուզեք որ դառնան բժիշկ։ Չէ որ անկեղծ դժվար է բժշկի հարցը։ Շատ դժվար է, գիտեք, այդ հարցը միշտ տալուց ես հենց եմ ասում, տղա ջան ասում, եթե ուզես դառնաս, պետք է դառնաս լավը։ Եթե պետք է միջակ դառնաս, պետք չի։ Եվ հետո եթե դառնա բժիշկ, ինքը, չգիտենք ոնց իհարկե կստացվի, ինքը ունենալու է իր առջև հոր արդեն համբավը եւ պետքի համապատասխանի։ Այո, դեռ մի բան էլ ավելին անցնի։ Դեռ մի բան էլ ավելին անցնի։ Դե մաղթենք հաջողություն մասնագիտությունը ընտրելիս։ Ես կուզեի, գիտեք ինչու, որովհետեւ բացի այն, որ դուք շատ լավ բժիշկ եք, չէ՞ որ ասում լավ բժիշկ է, դուք նաեւ այո կարողանում եք այդ ձեր ջերմությունը ճիշտ դոզաներով, որտեղ պարտադրող, որ պացիենտը անի ձեր ցուցումը, բայց այդ ամենը այնքան լավ եք համեմում, համոզում եք, համոզում եք, այո։ Ինչպիսի հայրիկ է հայրիկը, խիստ դե նորմալ հայրիկ է, ինչ-որ շատ բարի չի, ոչ էլ չափից շատ խիստ է, ինչպես որ նորմալ հայրը պետք է որ լինի։ Երբ դու մեծանաս, կուզենաս լինել հայրիկի պես հայր ինքդ։ Այո։ Այո։ Ինչ ես կարծում, քո նկատմամբ բխիս թե քուրիկի։ Իմ նկատմամբ ավելի շատ, որովհետև տղա եմ, սոֆին աղջիկ է։ Ահա։ Դու խիստ ես քուրիկի հետ։ Դե եթե խիստ լինեմ, կարող է մարմնական վնասներ ստանամ։ Եվ ես քանի որ ուզում եմ այդպեսի վնասներ ստանամ, ապա նրա հետ մեղմ եմ։ Բայց երբ որ պետք է լինում, ասում եմ Սոֆի, սա մի արա։ Ու ոնց որ ինձ էր մայրիկը սանում, այսինքն ինձ մի եթե մի բան ասում, ինձ պետք է կոնկրետ բացատրություն տան ինչու։ Այո։ Եվ ես էլ եմ։ Ինչու չանեմ այս ինչ բան ասեմ։ Այո, ինչու չեմ կարող օրինակ կոֆե խմեմ 5 տարեկանում։ Ահա։ Դե դու ուզում ես խմել։
Չէ, օրինակ եմ։ Օրինակ ես բերում, ահա։ Այո, դե հենց ձեր հարցի պատասխանը ինչու՞ չի գալի, դե որովհետև քանի որ հիպերակտիվությունը, որ ասում են իբր դա հեքիաթների, այդ դեպքում իրականանա, իմ հարցիքով դա։ Հարևանների շատ պատկերացնում եմ, որ երևի ձեր շատ են դիմում։ Բժիշկ, ինչ անենք, այս ինչը սենց է, այս ինչ… Հարևաններ, ընկերներ, բարեկամներ, ծանոթներ, այո, դրսից… Ամբողջ և հոգնեցնում եմ։ Չէ… Դա ձեր առաքելությունն է, դոկտոր ջան։ Չէ… Եթե ես մի տեղ գնում եմ, անկախ իմ տրամադրությունից, այդպես ինչ վիճակի եմ, չգիտեմ, ինձ ասում եմ, մի բան ասա ուրախանանք, հիմա նույնն էլ ձերն է, դուք է պետք է խորհուրդակ ինչ անի, որ առողջանա, կարող է լինել, ասենք, աչքի հետ կապված խնդիր, մաշկի հետ կապված… Խորհուրդ կամ ճիշտ ուղղություն, իհարկե… Վիրաբույժ լինելը թիմային աշխատանք է, վիրատությունը… Միանշանակ թիմային աշխատանք է։ Կախված է շատ, չնչին, կարող է ինչ-որ մի բաց լինել մեկի կողմից և… Այո, դա և ընդհանրապես մեկը մեկի մեջքին կանգնած ենք, թիմային աշխատանք է դա միանշանակ, որովհետև կա այնպիսի ծավալ, որ պարզապես մենակ դու չես կարող այդ ծավալը անել, մեկ և նույն ձեր ասած, կարող եմ… Ասպ են երկու ձերը լավ է, չորսը ավելի լավ է, կարող չոր բան դու չնկատես։ Վիրատությունը, հենց բուն վիրատությունն է բարդ, թե հետ վիրատական շրջանը։ Դեք մենք սենց ենք ասում, ասպենք վիրահատությունը գործի առաջի կեսն է, երկրորդ կեսը նաև ճիշտ հետ վիրահատական շրջանը տանելը, միանշանակ… Կարող ամբողջովին ջրին հավասարացնել աշխատանքը։ Այո, արդյունքը կարող է և այն չլինի։ Ինչու եք ընտրել հենց Իզմիրլան հիվանդանոցը։ Գիտեք, արդեն ինձ այնքան հարազատ է Իզմիրլյանը, երկրորդ ընտանիքն է Իզմիրլյանը, ես արդեն 16 տարուց ավելա, չեմ էլ պատկերացնում ուրիշ տեղ։ Ահա, իսկ չեն լինում հրավերներ ուրիշ հիվանդանոց։ Իհարկե լինում են։ Գնում եք։ Հիմա գիտեք, ժամանակի հետ կապված արդեն ոչ։ Չեք հասցնում։ Չեմ հասցնում։ Ռուբեն Ամիշ, իսկ դուրս հրավերում են երկրից դուրս։ Գիտեք, հրավերներ եղել են, բազմից եղել են վերապատրաստումների և այլ, և գտնում եմ, որ Հայաստանից լավ տեղ չկա իմ համար։ Եվ իրոք այդպես։ Այո, իմ և ընտանիքի համար։ Մեր ծուր աշխարհն է, բայց մերն է։ Այո, այո, մեր հարազատ, մեր հողն ու ջուրը։ Մնացեք մեզ հետ և Հայաստանում։ Գրադառնանք մի քանի վայրկյան անց։ Ռիպսիմե, օգտվելով առիթից, որ այս պահին ձեզ Ռուբենը դիտվում է, ինչ կասեք իրեն, ինչ ուղերձ, խնդրանք, ինչ կուզեք իրեն ասել։ Ինչ կասեմ, ուղղակի համբերություն իրան, համբերություն իր աշխատանքում, դա շատ պետք է։ Ինչ է ասում Սոֆին այս պահին։ Կրկնում է, հա, ձեր հետևից։ Ինքն էլ գիտի, որ պապային համբերությունը շատ-շատ է պետք։ Ահա, շնորհակալ եմ։ Ձեզ է շնորհակալ եմ։ Ռուբեն Ամիշ, ես վստահ եմ, որ եթե, ինչպես դուք ասացիք, խմիչքը չես չարաշահում, ոչ մի խնդիր չես ունենում, հատկապես այսպիսի խմիչք, վեդիալկոն ինձ համար առաջատար է, հատկապես վերնաշենու Արենին, ամենա, ասեք, ամենա համով գինիներն են, վեդիալկոն համով զրույցի ջերմ, լավ ընկերն է, գործ ընկերն է, և ես շատ ուրախ եմ դրա համար, և ուրախությամբ այս գինին նաև վեդիալկոն նվիրում է ձեզ, դնեմ էստեղ անպայման հետո, որ վերցնեք։ Ռուբեն Ամինևիչ, որպես վերջաբան, ում ինչ, ինչ ցանկությունով կամ խոսքով կամ, չգիտեմ, ուղերձով, ում կուզեք ինչ ասել, համեցեք։ Շնորհակալություն, առաջինը կուզեմ շնորհակալություն հայտնեմ հրավերքի համար, որը ես շատ մեծ սիրով ու հաճույքով ընդունեցի, շնորհակալություն համով զրույցի համար, իսկապես համով, ինչ վերաբերվում է ուղերձին, գիտեք, թող
խաղաղություն լինի առաջնահերթ։ Առաջնահերթ։ Առաջինը լինի խաղաղություն, խաղաղություն լինի, բարեկեցություն լինի ժողովրդի մոտ։ Մնացած բոլորը, մենք հայ ազգը, մենք ստեղծող ազգ ենք, մնացած արդեն մենք բոլորս կստեղծենք։ Մենք վերականգնվող ենք։ Այո, այո, այո։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ դուք այս տեսակն եք, այսպիսին եք, և ես շատ ուրախ եմ, որ մենք լավ ընկերություն ենք անում։ Ես գիտեմ, թե դուք ինչպիսին եք, և որպես բժիշկ, և որպես մարդ։ Ինձ մնում է ձեզ միայն հիշեցնել սիրելիներս, որ այսօրվա համով զրույցի հյուրն էր պրոկտոլոգ Վիրաբույժ Ռուբեն Թադևոսյանը, իսկ մենք դեռ անպայման կհանդիպենք, ընդմիշտ ձեր Զարա Հարամյան։